նաև ակտիվ քաղաքականությամբ, քաղաքացիական գործունեությամբ եմ զբաղվում։ Այդ իսկ պատճառով Հայաստանում որոշ հարցեր լուծելու համար ընտրությունների հետ կապված որոշեցինք, որ գործիքներ կարելի է ստեղծել, որոնք որ ընտրությունների ընթացքում թույլ չեն տա որոշ թույլ կտան ընտրակերտիկներից խուսափել։ Ուրեմն այսօր ես ներկայացնում եմ Real Elections մեխանիզմը, որը կայքա ու նաև բավականին լուրջ ֆունկցիոնալությամբ ընտրակերտիկներից խուսափելու մեխանիզմ է, որը պիլոտային կիրառվել է հրազդանի ընտրությունների ընթացքում, եւ այժմ ես կուզենայի ներկայացնել, թե հրազդանի ընտրությունների ընթացքում ինչ ձեւ է կիրառվել, ինչ արդյունքներ ունի, եւ ընդհանրապես խոսել երկու բառով ներկայացնել խնդիրը ինչու՞ն է, ինչ խնդիր ենք փորձել լուծել։ Ուրեմն, ինչպես գիտեք, ընտրությունների ընթացքում բազմաթիվ ձևերով ընտրախախտումներ են տեղի ունենում, սկսած ընտրությունների ընթացքում մասնակիցների թվի փոփոխություններից, վերջացած հաշվարկի ընթացքում մասնակիցների ստացած ձայների փոփոխությունից։ Այդ իսկ պատճառով մենք ուրեմն մի հատ լեգենդ կա, իբր թե մարդը ոնց էլ ընտրի, վերջում կենտրոնական ընտրական հանձնաժողովում կփոխեն ու ինչ կուզեն այդ կգրեն։ Իրականում դա բավականին լուրջ եւ հնարված եւ աշխատած եւ PR առած լեգենդ է, այդպիսի բան չկա։ Եթե ընտրատեղամասում ընտրակերտիկը լոկալիզացվի, ամենավերջում ընտրական տեղամասի հանձնաժողովի նախագահը տալիս է թուղթ, որի վրա պաշտոնապես նշված են բոլոր թեկնածուների ձայնին օգտին փոխանցված ձայները եւ կնիք ունեն։ Դա համարվում է իրավական փաստաթուղթ։ Եթե այդ փաստաթղթից հետագայում հրապարակված թվերը շեղում ունենան, դա քրեական գործ է հարուցվում, եւ այդ հանձնաժողովը ամբողջությամբ իր հանձնաժողովի նախագահի հետ հանդերձ դատվում է, որովհետեւ ինքը իրավական փաստաթուղթ է տվել, որը չի համապատասխանում իրականությանը։ Այդ իսկ պատճառով գերխնդիր է, որպեսզի մենք կարողանանք ընտրատեղամասում վերահասկել իրավիճակը եւ ամենավերջում արձանագրել այն արդյունքները, ինչ որ իրականում քվեատուփում եղել է։ Իսկ ընթացքում, ընտրությունների ընթացքում եւս մի մեխանիզմ կա, որ երբ որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը հրապարակում է, թե քանի ընտրող է մասնակցել ընտրություններին, այդ թիվը ուրճացվում է արհեստականորեն, այսինքն մասնակցել է, ենթադրենք 1000 հոգի, գրում են 1200 հոգի։ Եվ ամենավերջում կամ ընթացքում լցոնում են եւ հետո արձանագրում այդ լցոնածները այդ 200 հոգու չափով, կամ ուրիշ մեխանիզմներով այդ 200 հոգին լրացնում են եւ իրենց հաշվին են գրում։ Այդ պատճառով նաեւ շատ կարեւոր է, որպեսզի ամբողջ ընտրությունների օրվա ընթացքում, միջև ժամը 8-ը, միջև հաշվարկի սկիզբը, ինչ որ կերպ կարողանանք վերահասկել, թե քանի մարդ է կոնկրետ որ ընտրատարածքներում, քանի մարդ է մասնակցել ընտրություններին։ Ուրեմն այս գործիքը թույլ է տալիս դա անել։ Եթե կարելի է հաջորդ սլայդը, հա, մյուսը։ Ուրեմն ինչ է իրենից ներկայացնում գործիքը։ Ամեն նախապայմանը հետեւյալն է. ամեն ընտրատարածքում պետք է ունենալ մեկ մարդ, որը որ անաչառորեն կտեսնի, թե քանի մարդ է գալիս ընտրության, դա կարձանագրի, եւ ամենավերջում հաշվարկի ընթացքում ում օգտին որ ձայնը դուրս է գալիս, դա նույնպես կարձանագրի։ Արձանագրելու համար մենք օգտագործում ենք սմարթֆոն։ Այսինքն սմարթֆոնի վրա կա կամ iOS-ի եւ Android-ի համար application, համապատասխան հավելված կա, որը որ կապված է սերվերի հետ, եւ նաեւ սերվերը ինչ որ մեխանիզմներով որպիսի կարողանանք խուսափել հակերների միջամտությունից, կապված է օնլայն համակարգի հետ, որի միջոցով օգտատերը կարող է գնալ իր ընտրատեղամաս կամ ցանկացած Հայաստանի ամբողջության ցանկացած ընտրատեղամաս եւ տեսնել ռեալ ժամանակում ինչ է իր կատարվում, հա, քանի ընտրողից ինչքանն են եկել եւ այլն ընթացքում։ Իսկ հետո հաշվարկի ժամանակ կարող է տեսնել, թե ով քանի ում օգտին քանի քվեաթերթիկ է դուրս եկել արդեն ռեալ ժամանակում։ Ուրեմն նստած մարդը տեսնում է, երբ որ քվեաթուփի մեջ
կցվում է այդ ընտրած արդեն թուղթը, ինքը մի հատ կլիք է անում։ Այդ կլիքը փոխանցվում է սերվերին, սերվերից փոխանցվում է կայքին։ Դա իրականացվում է ռեալ ժամանակում։ Երկրորդը, 8-ից հետո, երբ որ քվեատուփից հանում են մարդու անուն ազգանունը, ենթադրենք ասում են Պողոս Պողոսյանի օկտին, դրվում է մի կողմ, Պետրոս Պետրոսյանի օկտին, դրվում է մի կողմ, ինքը ունենում է արդեն 8-ից հետո նույն սմարթֆոնի վրա նույն հավելվածում, ունենում է արդեն ուրիշ տախտակ, որի վրա արդեն կոնկրետ մարդկանց օկտին ձայները ավելացնում է։ Երբ որ մեկի օկտին դուրս է գալիս քվյատ թերթիկը, ինքը այդտեղ կլիք անում, այդտեղ թիվը ավելանում է, եւ այդ թիվը անմիջապես մենք ստանում ենք։ Հա, եթե կարելի է։ Ուրեմն այստեղ դուք կարող եք տեսնել, թե կոնկրետ հրազդանի ընտրությունների ընթացքում ինչպիսի տեսք ուներ այդ դեշբորդը, հա, որի վրա արդեն, ասենք, դուրս եկավ Արամ Դանելյանի օկտին պլյուս Արթուր Միսակյանի օկտին կամ Սասուն Միքայելյանի օկտին, եւ օնլայն ամբողջ տվյալները գալիս էին Real Elections Sky-ին, եւ սա ուրեմն օրվա ընթացքում ընտրողների թիվն է։ Այստեղ նաեւ կարելի է շատ տեսակների ռեպորտներ անել, հա, եթե կա կտրուկ փոփոխություն, եթե կա ինչ-որ դինամիկա, այստեղ արդեն լուրջ անալիզներ կարելի անել, որտեղ ամբողջ տվյալները, տվյալների բազան մեր մոտ կա, ըստ ժամերի, ըստ ռոպեների նույնիսկ, այսինքն իրական ժամանակում։ Սա միջև 8-ը եւ սա հաշվարկի ընթացքում։ Հաշվարկի ընթացքում քանի տեխնացու որ կա, այդքան սյունակ է եւ իրենց օկտին քվյարկած ծայրերն են։ Հաջորդը, հա։ Ուրեմն հրազդանում մենք պիլոտային պրոյեկտ իրականացրեցինք, իրականում այս գործիքը նախատեսվում էր 2017 թվականի խորհրդարանական ընտրությունների ժամանակ, բայց քանի որ արդեն ինչ-որ պիլոտային պրոյեկտը պատրաստ էր, մենք կարողացանք փորձարկել հրազդանում, եւ այստեղ ես կներկայացնեմ արդյունքները, հա, թե ինչպիսի արդյունքներ կարողացանք ստանալ։ Ուրեմն ճշտությունը, ուրեմն 1.5% էր, այսինքն սխալանքի չափը, կներեք այդ accuracy-ը գրած, բայց ինքը սխալանքի չափը 1.5% էր մարդկանց, քվյարկած մարդկանց թվի հետ կապված, եւ 0.3% էր արդեն կոնկրետ քվյարկությունների վերջում հաշվարկի ժամանակ։ Այս սխալանքները իրականում կարան տարբեր տեսակի լինեն, հա, կարա մարդը միամիտ երկու հատ կլիք անի, կարա ինչ որ ուրիշ տեխնիկական թերություններ առաջանան, որոնց հետ կապված դա պիլոտային էր, մենք հիմա աշխատում ենք, եւ այս թվերը շատ ավելի պետք է իջացվեն, հա, 2017 թվականի համար, թե կարելի հաջորդել են։ Ուրեմն, որպեսի միանգամից ասեմ, որ հենց այդ օրը, երբ որ ամբողջ օրվա ընթացքում նորմալ աշխատել է, այսինքն մենք գրանցել ենք, թե որ տեղամասում որքան մարդ է եկել, 8-ից հետո հենց հաշվարկը սկսեց, երևի 10 րոպե հետո մեր մոտ տեխնիկական շատ լուրջ խնդիրների հայտ եկան, որովհետև կայքը դրեցին ու սկսեցին շատ ուժեղ գրոհել։ Դդոս չէր, մենք սկզբում մտածում էինք, որ դդոս է, բայց կա նաև database-ը հենց գրոհելու ուրիշ ձև։ Այսինքն մեր մոտ պրոցեսորի բանը միանգամից դուրս եկավ 100% ու 100%-ից չիչավ բավականին երկար ժամանակ, քանի մենք բանը, մեր developer-ները դրա դեմ պայքարում էին ինչ որ թուլերով, բան եւ այլն, ինչ որ պահի կարողացան դեմը առնեն, բայց այդ ամեն ինչն էլ հաշվի առած, եթե տեսնում եք, այդ 90,000 page view ա եղել, հենց մենակ հրազդան ընտրությունների ժամանակ մի քանի ժամվա ընթացքում, այդտեղ կարակ դինամիկան տեսնեք, հա, որը բավականին լուրջ արդյունք էր, այսինքն մենք չէինք կարծում, որ այդ կարգի հետաքրքրություն կարա առաջացնի, եւ սա նաեւ ցույց է տալիս, որ մարդիկ հավատում էին ոչ թե պաշտոնական տվյալներին, այլ հավատում էին այս Real Elections-ի հրապարակած տվյալներին։ Ուրեմն նաև ասեմ, որ եթե կարելի է հաջորդը, էլի։ Ուրեմն ստեղ տեսեք, թե քանի երկրից էին այցելությունները։ Դե հիմնական այցելությունները պարզ է՝ Հայաստան, Ռուսաստան, Ամերիկա, Գերմանիա, Ֆրանսիա, բայց 60-ից ավելի երկրներից այցելություն են եղել։ Այսինքն մենք ընկերներն էին Գանայում էին, այդ Գանայից էլ էին այցելել, դա էլ ենք ստեղ արձանագրել։ Շատ լավ, թե հաջորդը կարելի է։
Ուրեմն ստեղ քարտեզը կարաք տեսնեք բոլոր աշխարհամասերից այսպիսի այցելություններ, սա միայն Հրազդանի դեպքում։ Մի պատկերացրեք 17 թվականի ընտրությունների դեպքում ինչպիսի ավելի մեծ երևի թե վստահություն, ավելի մեծ անվստահություն պետքա լինի կենտրոնական ընտրական հանձնաժողովի հրապարակած տվյալներում, ու սա լուրջ կանխարգելից միջոց կարա լինի ընտրությունների կեղծարարների դեմ, այսպես ասած, հա, հաջորդը։ Ուրեմն այստեղ երևի վեբի շատ մարդիկ կան, ստատիստիկա ենք հանել նաև, թե կոնկրետ որ կանալներով են մեզ մոտ այցելություններ եղել, միգուցե ձեզ հետաքրքիր լինի։ Ամենահետաքրքիր մասը, որ իմ համար արձանագրել եմ, դա ուղիղ այցելություններն են, որոնք որ ամենաշատն են, 38%, ես կարծում էի, որ պետքա սոցիալական կայքերը լինեն, բայց պաստորեն ուղիղ այցելությունները ավելի շատ են եղել, այսինքն մարդիկ գրել են Real Elections, դուրս են եկել այդ կայքի վրա։ Ուրեմն այստեղ նույնպես ստատիստիկաներ է բերված կոնկրետ սոցիալական ցանցերից, նաև ձեզ էլ հետաքրքիր կլինի, երևի թե այս կայքի բաները Facebook-ում ամենաշատն են։ Մենք բոլոր կայքերում իրականացրել ենք տեղեկատվություն, բայց Facebook-ը ամենաշատ հաճախելիությունն է ունեցել։ Մեդիայի արձագանքը նույնպես փաստում է այն մասին, որ Հայաստանում ալտերնատիվ տեղեկատվական շատ լուրջ վակում կա, լուրջ պակաս կա, և այս գործիքը իրականում ճիշտ ժամանակին է գալիս, տեսեք։ Ուրեմն սոցիալական մեդիան, այսինքն կայքերը, ինչ կարգի այցելություններ են եղել կայքերով, այսքան կայքերում դրվել է լուրը և բավականին լուրջ արձագանք է ստացել։ Ուրեմն 43-ից ավել մաս մեդիայի կանալներ են, որ օգտագործել են և դրել են այս լինքերը և հրապարակել են, իդեպ պաշտոնական անձինք նույնպես դրել են սքրինշոտներ, մանավանդ որ տեսել են, որ իրենց թեկնածունը անցնում այդ իրական ժամանակում, ոգևորված սկսել են հրապարակել Real Elections-ի տվյալները, ոչ թե կենտրոնական ընտրական հանձնաժողովի, որովհետև իրենք էլ գիտեն, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովին ինչ դնեն, թե ոչ մեկ չի վստահում։ Դրա համար նորից հղվել են Real Elections-ի վրա։ Ուրեմն մեր հետագա պլանները որոնք են, պետք է այս գործիքը պետք է ամբողջական ֆունկցիոնալությամբ բերվի։ Ուրեմն առաջին բանը, որ ուրեմն ալարմինգներ պետք է դրվեն, եթե մարդ է այնտեղ աշխատում, պատկերացրեք, ասենք ինչ-որ պահից սկսած ինքը սկսում է կլիկ չանել, ինչ-որ պարբերությամբ արդեն կախված մեր փորձից, ընտրական պրոցեսում, հա, ինչ կարգի, ինչ ակտիվություն է, ժամերից եւ այլն, ալարմինգներ է դրած դինելու, որ եթե մարդը այսքան ժամանակ կլիկ չի անում, իր հետ կապվում են, արցնում են ինչ է խնդիրը, կարող է նորմալ է, մարդ չի գալիս կամ ասենք PR-ով են անում, էլ չեն հաշվում, ընդմիջում են անում, դա նորմալ է, բայց եթե ենթադրենք մարդու ձեռքից խլել են հեռախոսը կամ վախեցրել են, էլ չի սեղմում կամ արագ-արագ իրար հետևից ինչ-որ բան է սեղմում, այդ դեպքերում ինքը զանգ է ստանալու։ Ուրեմն մտածում ենք, իրականում մի քիչ ծախսատար է, բայց գուցե նաև հաշվի առնելով ուրիշ երկրների փորձը, վիդեո, աուդիո ինչ-որ բան դնենք, վեբ կամերա դնենք ընտրատեղամասում, որը որ օնլայն հեռարձակ է, այսինքն դուք մտնեք ձեր դպրոցի ձեր ընտրատեղամասը ու այնտեղ ունենաք վիդեոն, ամբողջ արդյունքները եւ այլն, նույնիսկ ընտրախախտումների մասին արձանագրությունները, այսինքն մարդ ընտրախախտումը արձանագրեց, օնլայն երևա այդ ընտրախախտումը, դա էլ վերջի կետն է, հա, որ օնլայն մարդիկ կարողանան, ուրեմն այնտեղ մենք մտածում ենք, որ մի հատ կնոպկա պետք է լինի, որ եթե հանկարծ խախտում է, ինքը չի կարողանում միջամտի, չի կարող դե գնա կռիվ անի, պետք է ինքը իր գործը անի, կամ տեսնում է, որ վստահված անձին, ասենք, չգիտեմ, ֆիզիկական բռնության են ենթարկում, ինքը դրանով մի հատ ազդանշան է ուղարկում կենտրոն, որտեղից որ արդեն կապվում են համապատասխան մարմինների հետ կամ զանգում են, տեսնում են ինչն է խնդիրը, եթե կռիվ է այս այն, արդեն դիմում են ոստիկանություն եւ մարդ են ուղարկում, լրագրողներ են ուղարկում, որպեսզի արձանագրեն։ Թերևս այսքանը, այս վերջինն էր երևի թե, V6000-ի հետ կապված, ես սկզբում ասացի, որ մի հատ
նախապայման կա։ Հա, հասկանում եմ, ես հարց ու պատասխանի համար նույնպես ժամանակ ենք հատկացրել, որպեսզի ուրեմն V6000-ի հետ կապված քանի որ մարդը պետք է լինի, ով եւ վստահելի մարդ, որպեսզի ընդեղից ճիշտ տվյալները հաղորդի, հա։ Պատկերացրեք, Հայաստանում կա 2000, մոտ 2000 ընտրատեղամաս։ Այդ 2000 ընտրատեղամասերում մենք կարծում ենք, որ պետք է թիմ աշխատի։ Որովհետև մի մարդ այնտեղ նստած այդ տեղամասում շատ դժվար կլինի իրան այդ աշխատանքը իրականացնելը։ Բացի դրանից, այնտեղ կա նաև վերահսկողության կոմպոնենտ։ Այսինքն մեկը պետք է վերահսկի, որպեսզի պատահական մարդիկ չգան ընտրեն, ուրիշ մեկը ուրիշի անձնագրով չգան նրա տեղ ընտրի, հետո էլ մենք արձանագրենք դա, որպես քվե, հա, իրական քվե, այդ կեղծ քվեն։ Այնտեղ պետք է թիմ աշխատի, որի շուրջ նույնպես աշխատանքներ են տարվում, V6000 կայքն է ստեղծվել, որտեղ մարդիկ մտնում են, գրանցվում են, կոնկրետ է սկրինշոթի վրա 227 մարդ են, պետք է այս թիվը դառնա 6000, որպեսզի մարդիկ գնան եւ տեղում աշխատեն, ասենք թիմը 3 հոգանոց, որից 2-ը իրականացնի վերահսկողությունը, 1-ը արձանագրի կոնկրետ արդյունքները։ Առանց այս պրոյեկտի իրականում ընդեղի արձանագրողը միգուցե ինչ-որ չափ փակի կեղծիքների, թվերի առումով եւ այլն, միգուցե մարդիկ կարողանան օնլայն տեսնել ինչա կատարվում, որ հետո չփոխվի այդ թվերը, բայց մեծ հաշվով էլի կարա դառնա գործիք, որպեսզի կեղծված ընտրությունները լեգիտիմացվեն։ Այդ պատճառով V6000-ը շատ կարևոր է։ Դերևս այսքանը, մենք մի քիչ ժամանակ ենք թողել հարց ու պատասխանի համար, որովհետեւ երևի թե մի քիչ օրիգինալ խնդիր ենք դրել։ Ռաֆայել ջան, ընտրեմ։ Կամ արդյոք չի կարծում, որ այսօրվա դրությամբ Հայաստանի այս հիմիկվա իրականության մեջ դա ավելի ազգային շարին վնասում է, քան թե օգտվում։ Կարող եմ ավելի բացահայտել, թե ոնց կարող է վնասել։ Չէ, եթե հարցը հստակես։ Ընտրողների քանակը, որ հիմա իմանում ենք իրական քանակ ինչքան է, արդյոք դա վատ քիչ չի, որտեղ կա ազգային շարին առումով, որ շնամի երկրների հետ են շրջապատված, ու խնդիր ունենք ցույց տալու, որ ստեղ կա մեծ վերահսկություն, բոլորս գիտեն, որ իրականում տարբեր պատճառներով այդքան չկա, բայց դա արտաքին դարձել օֆիցիալ թի, արդյոք ավելի մեծ վտանգ չի, քան թե այսինքն այդ լցոնումները կարող է երկկողմանի են արվում կամ միակողմանի, համաձայնի, որ պետք է լինեն օբյեկտիվ, այսինքն միակը երկկողմանի հավասարաչափ բոլորը բարձրանա, նորմալ է, բայց եթե դուք ճիշտ թիվը տվեցիք, պարզվեց, որ հավանքի ամենացի Հայաստանում, երևի հաջորդ օրը Հայաստանը շատ լավ հարց է, Ռաֆայել ջան։ Ուրեմն ես պիտի բժշկական օրինակ բերեմ։ Ենթադրենք ես ինֆարկտից ինձ եմ պատահած։ Հիմա անամ վաղը։ Հիմա ինչ ես կարծում, ավելի ճիշտ է, որ ես գնամ բժշկի, հետազոտվեմ, իմանամ, որ ես ինֆարկտ ունեմ, սկսեմ բուժել, թե սպասեմ մահանամ։ Թե որովհետև ճշնամին կարող է տեսնի։ Մի քիչ կոպիտ է օրինակը, բայց իրականում շատ տեղին է, ասենք։ Ռաֆայել ջան, ես հենց քեզ ասեմ, ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ես չգիտեմ, դու մյուսը Հայաստանի Հանրապետության մյուս քաղաքացիները ո՞նց են ընտրում։ Այսինքն ես Հայաստանի հիմնական խնդիրը ո՞րն է։ Հարևանը հարևանին, եղբայրը եղբորը, ընկերը ընկերոջը չեն վստահում ուղղակի։ Որովհետև երբ որ այդ արկղը բացվում է, դա Հայաստանի համար ամենալուրջ քաղաքական եւ ազգային անվտանգության տեսանկյունից ամենալուրջ բանն է։ Երբ որ արկղը բացվում է եւ պետք է երևա իրականությունը, բայց երևում է կեղծիքը, մարդը արդեն դիսկոմֆորտ է զգում ստեղ ապրելուց, որովհետև ես քո հետ եթե չեմ կարող անկեղծ խոսամ, ես քեզ պետք է կեղծեմ, ո՞ւմ է պետք են ազգային անվտանգության շահը, այդ որ ես քեզ պետքա ճիշտը չասեմ, որ հանկարծ կողքինը չօգտվի։ Այսինքն ես իրականում շատ կարևոր հարց է եւ էլի է հնչում տարբեր շրջանակներում, բայց իմ կարծիքով մենք պետքա նախ նստենք եւ հասկանանք, թե մենք ինչի հետ իրականում գործ ունենք։ Եթե ձեզ թվում է, թե ճշտամին չգիտի ստեղ ինչա կատարվում, իրանք շատ լավ գիտեն։ Եվ կան ստեղ տարբեր տեսակի, տարբեր քանակության ռազմետկա, ոնց կլներ հայերեն, հետախուզական օբյեկտներ, որոնք որ ամեն ինչ շատ ճշգրիտ գիտեն, եւ այդ հետախուզական օբյեկտներից այդ տվյալները գնելն էլ է շատ ռեալ եւ տեղի ունենում, եւ 4 օրյա պատերազմն էլ ցույց տվեց, որ տեղի ունեցել։ Բայց ասենք
դրա վրա չի կարելի հիմնվել եւ ճշմարտությունը չասել։ Մենք շատ լուրջ խնդիր ունենք, մենք պետք է հասկանանք մենք ինչ իրավիճակում ենք եւ արձանագրենք թե մարդիկ ոնց են ընտրություններին ընտրում, որպեսզի հասկանանք մենք ունենք այդ ռակը թե չունենք, միգուցե չունենք։ Եվ առաջ գնանք։ Երևս հասկանում եմ։ Եթե կան։ Ինչքանով վստահ լինենք, որ այդ տվյալները, որ դուք տալիս եք, իրանք չեզոք են ու credible են ու հավաստի են, ու այսինքն դուք ինչ որ մի մասնակցի նկատմամբ ինչ որ չգիտեմ, նախընտրություններ չունեք ու մենք վստահ լինենք, որ այդ տվյալները ճիշտ են։ Շատ լավ հարց է։ Իրականում այսպես ասեմ, ծրագիրը իրականացնելիս դուք կարող եք գալ դառնալ այդ 2000 մարդկանցից մեկը, ովը սեղմելու է։ Այսինքն մենք 2000 մարդ իրականում, այսինքն ես հակառակ կողմից եմ, հա, գալիս, անմեղության կանխավարկածը խախտելով եմ գալիս, եթե նույնիսկ կեղծելու միտում ունենա, այս կայքում պետքա, այսինքն չարձանագրվի, ընտրատեղամասից եկող տվյալը չեմ կարծում, որ 2000 հոգի կեղծարար կարելի է գտնել, իրանց ասել 200 տեղ ավել քլիկ կանես։ Չէ, չեք կարող ուղարկել։ Տեղամասում ուրեմն լինելու է հետևյալը։ Մեկը, եթե լոգին եղավ մի տեղամասում, նախ մենք փորձելու ենք հնարավորինս բան անել։ Մարդկանց շատ շերտերից ներգրավել, հա, հիմնականում անկախ մարդիկ, ովքեր որ իսկապես ուզում են ճշմարտությունը տեսնեն, էլի։ Հիմի, հա, հիմա կմտածեք, բա ձեզ ոնց վստահենք։ Իրականում դրանք երևի թե մարդկանց պետքա նայել, այսինքն ես մի Հակոբ Արշակյանն եմ, ես ընկերներ ունեմ, ստեղ էլ ներկա ընկերներ ունեմ, և ես ստեղ եմ ապրում։ Երևի թե պետքա նայև այդ որպես ով որ կազմակերպում է, իրան վստահությունը լինի, էլի։ Հիմա փաստը ցույց է տալիս, որ վստահությունը կա։ Փաստը ցույց է տալիս, որ անվստահությունը կա մյուս մարմնի նկատմամբ։ Հիմա ոնց վերահասկել, ինձ թվում է նույնիսկ կարելի է սրան վերահասկելու ինչ-որ միջոց ձեռնարկել։ Բայց եթե ձևի մեղավորության կանխավարկածով գնանք, իրականում շատ լուրջ բան կլինի, էլի, դիսկուսիաների մեջ կընկնենք, որովհետև ի սկզբանե պետք է լինի անմեղության կանխավարկած։ Դե կտեսնենք կեղծումը, կվարկաբեկվի, հերեկանեցվի, այդ կառույցի հերներ կանեցվի, ով որ այդ նախաձեռնել էր։ Լուրջ հարց է եկա։ Դուք հարց ունեք, ինքը հետո դուք, հա։ Մի քանի հարց ունեմ, առաջին եւ երկրորդ եւ երկրորդ հետ կապված։ Ինչ եք կարծում, որ 90,000 դոլարը մտել այդքան մեդիա դաշտերում են դվել այդ կայքին։ Այո։ Դա հավաստի տան ցանի շատ, թե ինչ ուղղակի ռեակցիան արդեն դստալիս, կհեն ասենք երկու ժամ շատ մոտ դստալի դրա համար։ Այդի առաջի հարց, երկրորդ թե որ 1.5% շեղում ա եղել, արդյոք ընդհանրապես 1.5% շեղում ան համար արժի այդքան մոբիլիզացիա անել ու ընդհանրապես հասկանալ, թե քանի հոգի է քվեարկել, ավելի լավ չլինի տեսնել, թե ով է քվեարկել, ու հետո չգիտեմ ինչ կերեք համաձայնենք իրականքներ, որ նոր անձնականորոշ գրքում անդրադարձել են, որ լինել են նկարահանումներ, լինել են արտադրությունների հրապարակում, то есть քվեարկացությունների հրապարակում, դրա հետ արդեն ճանաչ համտեղել ու այս V6000-ը արդյոք պլանավորում եք բանը, այս նոր ընդրականորոշ դիտի իրականության հետ ինչ-որ ձև համատեղել, որովհետեւ դեկտեմբերին երբ հայտարարվեց V6000-ի մասին, այդ ժամանակ չկար նոր ընդրականորոշ դիտի մասին խոսակցություն։ Շատ լավ, ուրեմն առաջին հարցին առադառնամ, երկու կոմպոնենտն էլ կա, այսինքն այցելությունները կապված են եւ նրա հետ, որովհետեւ ուշուշա հարմացում եւ նրա հետ, որովհետեւ վստահում են։ Բայց դա իրականում չափելը դժվար է, ես կարամ իմ փորձից ասեմ, որ ԿՀ ինչ են վստահում։ Այսինքն ես իմ շրջապատում մարդիկ ԿՀ ինչ են վստահում։ Այսինքն կարող են մտնել նայեն տվյալը, բայց չեն վստահում։ Եվ երկրորդ, ինքը վերահսկողության գործիք է, ոչ թե PR-ի գործիք է, օրինակ մարդիկ գան, այլ վերահսկողության գործիք է։ Եթե ես real time ասում եմ, որ ես ընտրատեղամասում 100, 200, հետո 300 ձայն ա եղել, ընտրող ա եղել, հա, գցող։ Ինքը չի կարա ասենք, թե մի ժամ հետո դառնա այդ թիվը 500։ Իրենք էլ չեն կարա դա անեն, որովհետև օրինակ Հրազդանում առաջին 11-ին հրապարակված թիվը 400-ով տարբերվում էր մեր հրապարակված թվից։ Մենք մեդիային ասցինք, որ սա լուրջ մտորումների
տեղի կա տալիս, հաջորդին իրանք հետ բերեցին թիվը։ Այսինքն ինքը 400-ով շեղում էր տվել, բերեց այդ 400-ը դարձրեց 100 քանիս։ Ավելի մեծ թվի մեջ շեղումի չասրեց։ Այսինքն սա իրականում վերահսկողության համար է, որ ինքը իմանա, որ մեկը այնտեղ հաշվում է, դու չես կարա սխալ տեղեկատվություն տաս։ Երկրորդը հրապարակման հետ կապված է ցուցակների։ Ցուցակների հրապարակումը ի սկզբանե մերժվել է եւ այդպես էլ ընդունվել է օրենսգրիքում։ Այսինքն մենք էլ ենք ջահատագովների ծեղել, որ հրապարակվի, որտեվ եթե հրապարակվի կտեսնես, որ ընկերդ Ռուսաստանում էր ընտրել է, բայց դա չի լինելու։ 3 հրապարակվի։ Հիմա ճիշտ այդ համաձայնությունը կա եւ համապարտական ֆինանսավորման դեպքում միայն կլինի, դա պարզ իրականում։ Փոխ համաձայնություն։ Էլի հարց կար, ես չմոտս չգրեցի վերջը։ Այո։ Իհարկե, այո։ Այո, իհարկե, պետք է համապատասխանես։ Այսինքն եթե խոսքի օրինակ պետք է երկու, հիմա երկու վստահված անձ կարա լինի, եթե դառնա մեկ, պետք է հասկանանք ոնց պետք է անենք, բայց 6000 մարդ մեկա պետք է ավակվի, որտեղ այդ մարդկուն պետք է փոխել, եթե պետք լինի, էլի։ Այսինքն 6000 թիվը չի փոխվի, էլի, իմ կարծիքով, որտեղ 2000 թվի հետ է կապված։ Առաջին հարցը որ հնչեց Մուկուչյանի կողմից էր, զանգ հնչեց ինձ մարտուն, որ արդյոք դա հանձնաժողովի աշխատանքներին չի խանգարի։ Մենք էլ ասացինք, որ չի խանգարի, որովհետև մեր նստած մարդն է աշխատանքը անելու, որտեղ իրանք կարծում են, որ անընդհատ պետք է մեկը գնա հարցնի, քանի օքեյա քվյարկել։ Բայց ձեր ասածը շատ տեղին է, եթե ID քարտով լինի, կարելի անել դա։ Այո։ Կարելի ավտոմատացնել։ Քեզ շուտ չէ կարելի այդ քվյա տուփի վրա դնել մի հատ սենսոր, որ բացած չճտա, էլի։ Այո, այդ իդեաները կան, չենք խոսել հետները, բայց կփորձենք։ Չնայած որ իրատեսական չենք համարում, որ համագործակց։ Դուք հարցում եք։ Այո։ Եթե կարելի, այնց հետո որտեղ ինքը հերթագրվել էր, էլի։ Նախավերջի հարցը։ Այո։ Այո։ Այդ identity-ն ոնց է դստուկում այս բարակայ։ Ամեն մարդ որ ընդրում է ինձ տալիս այն իր հերախոսովը, թե որ չէ, դա կենտրոնի մեջ չէ տալիս հերախոսը, որ ավելի անվտանգ է։ Լավ հարց է, դրա մասին իրականում մտածում ենք, միչև հիմա հրազդանում արել ենք իր հեռախոսով, բայց մեր տված application-ով եւ մեր տված username-ն password-ով։ Իր հեռախոսով, մեր տված application-ով եւ username-ն password-ով, որը online մենք ստուգում ենք։ Username-ն password-ը այո, մենք ենք տալիս։ Play Store-ը չի քաշում։ Կա, Play Store-ից էլ քաշի, դա հետո հետագա պլանն է։ Եվ բանի հետ կապված, security-ի հետ կապված, դա նույնպես աշխատանքային փուլում է։ Դա խոսքի ինչ encryption system-ը, այս ինչ է գործում։ Այդ հարցերը իրականում ավելի շատ տեխնիկական են, ես ինքս տեխնիկական մարդ չեմ շատ, էլի։ Այսինքն ես չեմ developer-ը, չէ։ Թիմ կա, որ աշխատում է, այո, ձեր հարցը։ Thank you.
Այո։ Փաստորեն երկու օրը չի կարելի, ես փաստորեն։ Ճիշտ։ Իրականում լավ հարց է։ Հիմա տեսեք, լրացուցիչ ցուցակների հետ կապված թիվը հեշտ է ֆիքսելը, բայց խախտումը Ճիշտ է, դա լուրջ խնդիր է, դա պետք է արձանագրվի, բայց վստահվածանձը, որ այնտեղ գտնվում է, ինքը պետք է դա արձանագրի եւ ուղարկի հատուկ բան, այսինքն ոստիկանություն դիմի այդ փաստի արխիվ։ Այս մարդը որ նստած կլիկ անում, իրան ինքը չի կարա դա արձանագրի, ինքը կարա ընդհանրապես արձանագրի, որ լրացուցիչ ցուցակներով այսքան ա եղել, մնացածով այսքան։ Մնացածը արդեն շատ լավ, շնորհակալություն։